Այդքան նախանձ ասվածը չկար, ինչ որ աղջիկների մոտ 99% մոտ աշխատում է, այն էլ շատ լավ տարբերակով։ Այս դեպքում էստեղ նախս ասվածը նախանձությունը չարությունը բնավորության գիծա դա։ Այն ինչ ակնհայտ է, չի կարող հերքվել, դա է պատճառը։ Նրանք տեսնում են, աչքեր ունեն, բոլորն են մասնակցել են գեղեցկության մրցույթների, բոլորը համեմատել գիտեն։ Եվ երբ օբյեկտիվ է, հնարավոր չի, որ նախանձ լինի։ Իհարկե կա ցանկություն լինել նրա տեղը, բայց նախանձ չի կարող լինել, որովհետև ինքդ ես այդպես մտածում։ Եթե դուք գտեք, ես ասեմ, ովքեր հաղթեցին, դա առաջի գլխավոր մրցանակակիրը դարձավ մեր Մարինե Ավետյանը, երկրորդ տեղը գրավեց, ուրեմն Միս Ուկրաինայի մասնակից, մի քանի աշխարհի մրցույթին հաղթած, ուրեմն Աննա Բոյկոն, որը գրավեց հիմնական մրցակից ինքներ եւ Թաթարստանը, որը մասնակցել էր մեր Միս 7 մրցանակին, Անդիլիարա Զիգանշինան, նա նույնպես մոտ 5 միջազգային աշխարհի մրցույթեր մասնակցել, նիս գլոբալ աշխարհին 4-րդ տեղը գրավեց Գերմանիայի ներկայացուցիչը Նինա եւ Նինա Ռիտենհաուս եւ հերթական տեղը գրավեց Ռումինիա ներկայացնող աղջիկը, որը նույնպես բեստ մոդել աշխարհին էր մասնակցել մի շարք աշխարհի մրցույթներին, իրոք անաչառ էր, օբյեկտիվ էր, իրոք ժյուրին շատ ճիշտ էր ընտրություն կատարել եւ ես հպարտեմ, որ իրոք Մարինեն բացարձակ հաղթող դարձավ։ Մենք նույնպես հպարտենք եւ ուրախ ենք։ Նույնիսկ Ուկրաինայի աղջիկը այդ շուրթերին, որ նա մեկ ինքը ասում Արմենիա։ Ես զգում եմ, որ բոլորը գիտեին, որ ինքը արդեն զգում էին նաեւ։ Լավ, լավ է, որ ճիշտ մտածում էր աղջիկների կողմից։ Եվս մեկ հարց, իսկ հնարավոր է, որ օրինակ հենց այս մեկ տարվա ընթացքում լինի այնպիսի մի առաջարկ, Մարջան, հա, ես համոզված եմ, որ շատ աղջիկներ երևի թե այս ամենին հասնում են եւ կցանկանան որպես աշխատանք, թեկուս մոդելային աշխատանք, հետաքրքիր պայմանագրով լինեն, չեմ ասում Ֆրանսիայում, բայց գոնե Եվրոպայում։ Լինի առաջարկ եւ դու որոշ ժամանակ լինես դրսում։ Ասեմ, որ ես վերջի 3 տարիների ընթացքում որպես մոդել Հայաստանում չեմ աշխատում, վերջի 3.5 տարիների ընթացքում այս ինչ որ ասեց պարոն Խաչատրյանը 15 մրցույթներ ասվածը 3.5 տարվա ընթացքում է անցկացվել, ու հիմնականում, այսինքն հոբի ասեմ, թե աշխատանք ասեմ, այդ իմ համար վերցրել եմ որպես մրցույթները, ինձ ավելի հետաքրքիր է մրցույթները, երկրներ տեսնելը, մարդկանց հետ ծանոթանալը։ Իսկ մեկը խանգարի։ Ասեմ, չի խանգարի, բայց երբ որ գալիս է մի տարիք, երբ որ կամ հետաքրքիր է քեզ համար լինում, կամ հետաքրքիր չի լինում այս դեպքում, մոդելային, այսինքն որպես աշխատանք վերցնեմ որպես մոդել, երևի թե չէ։ Երևի թե չէ։ Ոչ։ Լավ, իսկ եթե գա այն ժամանակահատվածը, որ պետք է նաև Մարինան ընտրության առաջ կանգնի, կամ այս աշխատանքը, կամ արդեն իր սիրած էակը, ինչ ենք անում այդ դեպքում։